2015 թվականի ինչու է սահմանադրությունն ընդունեցին, ես կարծում եմ նրա համար, որովհետև այդ ժամանակ արդեն Հայաստանի վրա ճնշում կար։ Արցախի հարցով ճնշումներ կար եւ կառավարման համակարգի փոփոխությունը կարծում եմ դրանով էր պայմանավորված։ Եկեք հասկանանք, այդ ճնշում, որ ասելը ոնց է լինում։ Առաջնորդները հանդիպում են։ Ну, օրինակ ասենք, տվյալ դեպքում Հայաստանի եւ խոշոր գործընկերոջ կամ գործընկերների առաջնորդները հանդիպում են, հա, ասում են, դե գիտես ինչ, սենց իրավիճակ է, պետքա գնաս զիջումների։ Մի բան է, երբ որ արտաքին քաղաքականությունը իրականացնելու ամբողջ պատասխանատվությունը մի անձի վրա է, նախագահի վրա է, մեկ այլ բան է, երբ որ խմբի վրա է, պարլամենտի վրա է։ Այս դեպքում ոնց որ մանևրներ անելու, հղումներ անելու, դե ես բան եմ անում, բայց գիտեք, մեր մոտ պարլամենտական համակարգ է եւ այլն։ Ես հիմա հասկանում եմ իհարկե, բայց կներեք, կարելի է շատ ավելի լավը մտածել։